Հայ հեռուստադիտողը գոհչ է նախորդ տարիներին ամանորին հեռուստատեսությամբ ցուցադրվող հաղորդումներից ու ֆիլմերից, նրանք արդեն այլ ընտրանք են փնտրում։ Անհաջող բաներ են ցույց տալի անհետաքրքիր։ Առաջ ավելի հետաքրքիր հումորներ կար, ավելի հետաքրքիր բաներ կար, ինձ հիմա։ Այդ տափակ հումորներին վերջ պետք է տրվի։ Երեխաների ավելի մուլտային ինչ-որ ծրագրեր որ լիներ, ավելի հետաքրքիր, քանի որ երեխաները հիմա տանն են եւ միայն դա է իրենց հետաքրքրում։ Շատ բաներ կան, որ նայում ես, խոսքի ասենք, ոնց որ պարապությունից։ Կուզեի լիներ շատ ավելի ուրախ տրամադրություններ շնչող հաղորդաշարեր։ Կուզենայի, որ մի փոքր ռեկլամները կրճատվեր։ Ամանորին կուզենայի, որ ավելի շատ խոսեին հոգևոր արժեքներից, ոչ թե ընդունեին ինչ-որ կապի գիտարի։ Հասկանալի բաներ են ցույց տալիս, այդ էլ տհաճ է շատ։ Այս փոքրիկի ցանկությունն ավելի հստակ է, նա հեռուստացույցով միայն մի բան է ուզում տեսնել։ Ցմեր պապի ես ցյուրանուշ։ Մարդկանց մի մասն էլ առհասարակ հեռուստացույց ամանորին չի միացնում տարբեր պատճառներով։ Ցանկություն չկա հեռուստացույց դիտելու։ Ես ընդհանրապես հայկական հեռուստացույց շատ քիչ եմ նայում։ Շատ քնական մակարդակում։ Անջատում ենք նոր տարվան մենք հեռուստացույցը, դիտում ենք մեր բարեկամներին։ Ճիշտն ասած, ամանորին սովորաբար աշխատում եմ եւ հեռուստացույց չեմ նայում։ Հիմնականում չեմ դիտում, որ ամանորի հետ այդքան էլ ոնց որ առնչություն չունենա։ Հեռուստատեսության եւ ռադիոյի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն 2016 թվականի հունվարի 1-ից Հայաստանում անալոգային հեռարձակումից անցում պետք է կատարվի թվային հեռարձակման։ Սա սակայն չի նշանակում, թե անալոգային հեռարձակումը հունվարի 1-ից կանջատվի, այն կանջատվի միայն այն դեպքում, երբ կցորձ սարքերն արդեն բաժանված կլինեն սոցիալապես անապահով 50,000 ընտանիքներին։